in ciò per poi me la voleva se non mi piace già Բուրոն հադարողների դեպքում մասին պատահական խոսքը բայց վերջնական ռեֆորման դասից տվեցինք եւ հայտնեցինք այդ մասին հետո շատ փոքր լուրերով եթե չեմ սխալվում պատահանական անդրադարձավ ոչ թե փաստաբանների մանլոասուրեսին կարծես թե այսպես ասած անտեսում են ամենակարևորը չլսելն է ընդամեն արդարացիան համապարտի հետ կապված հետեւյալ մի կարգն է որ պատահական պրոցեսը կազմակերպվում է ոչ միայն հադավորի կողմից, այսինքն ոչ միայն հադավորի կողմից, այլ հադական բանկային գործունեության նաև այլ մասնակիցներ, օրինակ փաստաբաններ, վկաներ եւ իբր միայն մեղավորությունը հադարանին է չէ, որ գործերը այսպես կուտակվել են եւ ծծկվել են։ Հիմա մեկ անգամ անդրադառնամ այդ բոլորը։ Ասենք ենթադրենք ասում ենք, որ միայն հադավորը չէ, որի տեղափոխումն է անդրադարձան, տանում է վերում է ամենակարևորը դարձում է դիտադավորությունը եւ այսպես մածախորի դիտադավորումն արդեն 10,000 միայն մեկ դիտադավորումն քաղաքացական կողմից։ Եվ հնարանաբար դիտադավորը չի կարող։ Բայց մանդրադառնանք այն հարցին՝ նախ ծանոթությունները, ինչու ծանոթությունները ժամանակին չեն տեղափոխվում։ Ինչու պետությունը չի կարող համապատասխան, այսինքն մարմինները պայմանագրեր կրկին փոստային ծառայության հետ, որ փոստային ծառայությունը պատրաստվում է ժամանակին չէ՞ որ վճարում է կանաչ փոստային ծառայությունը հասնում է ծրագիր։ Եթե ոչ կարող է հիմար հատկացնել, նախինում գոյություն ունեին ծրիչներ հաստատությունները, որոնք որ տանում էին նամակները, ծառայությունները անձամբ էին հասնում քաղաքացիներին։ Հիմա գործերի քանակը մեծացել է, կարող են առանձին դատարանում մարմին ստեղծել եւ այդ մարմինը զբաղվի միայն նամակները եւ ծառայությունները տեղափոխելու համար։ Ինչու համար ենթադրենք պետությունը չի կարող մեկենա դրամադրել, ընդամենը ապրիլի 4-ին դատական ուսումնային գորի երկրորդ անգամ հետաձգվեց, ցույց է պատճառաբանությամբ, որ մեկենա չկա, որպեսզի կալանավորի վերեն դատարան հասցնեն։ Ինչու համար ենթադրենք դատարան պետությունը չի կարող օգնականների կամ գործակալների կամ քարտուղարների քանակը ավելացնել, եթե ոչ դատապետների քանակը ավելացնել պարտադիր։ Այսքան սրանք հանգամանքներ են, որոնք կախված են պետությունից եւ պետությունը դա չի անում։ Հետո վկաների մասին խոսես, որ նաեւ վկաների հետ է կապված։ Այդ պարագայում, եթե վկայի ծանոթությունը ժամանակին չի ասում, վկան ինչպես կարող է կան դատարան։ Դա որ դատական ինստիտուտը որից է դարձված եւ բնականաբար կուտակում նորից առաջացած։ Կամ ենթադրենք վկան չի կարող գալ կամ չի ուզում գալ դատարան կամ փոսակում է կան դատարան, պետությունը համապատասխան միջոցներ կարող է ձեռնարկել։ Եվ այդ միջոցները միջև գրությունն ուղարկում է ոստիկանություն ֆերման ենթարկելու, ուշացած գնում տեղը հասնում կամ չի տեղ հասնում, միջև գրություն ուղարկում է ենթադրենք Հայաստանի Հանրապետությունից բարձելու համար բացակայում, եթե չի բացակայում, այդ էլ ուշացումով գնում հասնում, բայց ոստիկանությունը չի ուզում իր աշխատանքը բավարար ժամանակի կատարելու կամ անձին հայտնաբերել։ Իսկ չէ՞ որ դատավորն ունի ապարատ, որը պետք է աշխատի դատական նիստը կազմակերպելու համար, պետք է կարողանա այդ նիստը կազմակերպել։ Մաք անդրադառնալ փաստաբաններ։ Այո, ինում է, որ մեկ է չխնել կանոն դատական նիստին եւ դատական նիստը հետաձգվում է։ Բայց արդյոք ես 5 տարի շարունակ պետք է վերցնեմ 2 կամ 3 գործ, եւ այդ 3 գործով ես հանրային պաշտպան չեմ, այդ վարձատրությունով 5 տարի պետք է ապրեմ, սպասելով թե երբ պետք է գործը վերջանա, որպեսզի նոր գործ վերցնեմ։ Բնականաբար ես ստիպված, քանի որ դատական նիստերը ձգձգվում են ոչին ներքո, այլ գործերել եմ վերցնում, եթե փոխակում ազդեցություն։ Հա, եւ հետո երբ որ այդ գործով դատական դիստեր նշանակի մեկ այլ ուրիշ տեղ եմ գնում, չէ՞ դատական դիստեր։ Ընդրուծում պետք է կադարեմ, կամ այստեղ պետք է գնամ, կամ այնտեղ պետք է գնամ դատական։ Դուք ժամանակին բարի լինեիք 5 տարվա առաջվա գործը ավարտած լինեիք, ես այսօր ընդրուծան հարց չունենայի, ունենայի մի գործ ընդամենը։ Բայց ես հիմա ունեմ 100 գործ, եւ ես չգիտեմ ուր գնամ եւ ինչպես գնամ, ինչ չվերցնեմ, այն գրասենյակի համար եմ վճարում, տրանսպորտի համար եմ վճարում, ինտերնետի համար եմ վճարում, հարգեր եւ դուրքեր եմ տալիս այն բանի համար, որպեսզի արդարադատություն իրականան մեր բաներից էլ է հարգեր գնում, չէ՞։ Եվ հիմա ես այդ բոլորը տալու տալ պետք է տամ, չէ՞, գումար պետք է, անտամավճար եմ վճարում, պետք է գումար ունեմ։ Իսկ քաղաքացին անընդհատ մեզ էլ զանգում, վիճում, ինչպես անդրադառնում, ասում եք, այս ցկցկումները կամ կուտակումները։ Անդրադառնում է հետևյալը, որ քաղաքացին մոտ վստահությունը կորում է թե արտադրության նկատմամբ, եւ թե փաստաբանի նկատմամբ։ Այլ որպես փաստաբան կարող եք նշել օրինակներ ձեր պրակտիկայից, ինչ ազդեցություն ունեցել է, ինչ որքան է ցկցկվել այդ նիստերի նշանակումը, եւ դա ինչ ազդեցություն է ուշացած աշխարհադարձության հետևանքներին ասի, հա։ Արկադի Գևորգյանի գործով վարտական իրավունքի վկայականի ձգելով գործով քննությունը կատարած 1 տարով էին ձգել, 1 տարուց ավել ժամանակով գործը
չերկնում, ավարտվեց իհարկե շահիցին կետ գործը, բայց ի վերջո մարտա հիմա քրեական օրգանն է այլ գործը հաճույքում է պահանջելու պետությունից, որովհետև իրեն անօրինական կարգով էին ձգել, բայց այդ մի ամբողջ տարի կմեկենա չկարողացա բարել, առանց չլսեց այդ գործը, բացի դրանից ունեն գործ, որ երկու տարի շարունակ դատական այս դատավորի մոդից մյուս դատավորի մոդ ասնելով, այս դատավորի մոդից մյուսին ասնելով, վաղնության շարքը դղայացա, դուք տեսնեիք այդ ուժողի դուժողը այդ գործով ինչպիսի բարդ վիճակում հայտնվեց, եւ իշքան հիմա զայրացած է, բողոքում է, նույնիսկ այնպիսի տեղեր ասես բողոքել, որ որովե իրավական հետևանք չեն կարող առաջացնել, բայց մի կերպ իրեն համարտացնելու համար, որ հասկանան, որ մեր մեղքն է չկա, որը ի վերջո գալիս է, սկսում են մեղադրել նաեւ փաստաբանին։ Մենք ունենք բաշնամասերի առանձնացման խնդիրներ, ունենք ժառանգության խնդիրներ, ի վերջո ունենք, ես ունեմ գործ ալիմենտի պանջի վերաբերյալ, որը այս ապրիլի 11-ին որ վերջապես կավարտվի։ Մարդ անընդհատ զանգում է, ասում է, ես իմ երեխային պահելու միջոց չունեմ, ինչու՞ չի ավարտվում այս գործը, ինչու՞ չի վերջանում այս գործը։ Ամուսնալուծությունների գործեր ունենք, հա, այս մասին եմ միանդասեմ ու երևի գործընկերի շարունակի։ Դատավորը վերջապես կարող է դատավորի ծանրաբեռնվածություն հաղթանելու, նրա արձակուրդ գնալը, նրա սեմինարների գնալը կազմակերպել ենպես, որ եթե դատական նիստը նշանակված չլինի, որ գիտեք դատական նիստը նշանակված է մարդը գալու է մասնակցելու այդ դատական պրոցեսին, բոլորը հավաքվել են դատավոր գնացել է սեմինարի, դատավոր գնացել է վերապատրաստման, դատավոր գնացել է արձակուրդի, բայց չէ՞ որ այդ մարդիկ ռեսուրս են ծախսել, եկել են, ներկայացել են, եւ հետո պետք է 3-4 ամիս են նորից սպասեն, որ դատական նիստը նշանակվի, որը դժվար է, ես չգիտեմ կադրերի թաշին ու մեր ինչուն է, նաև հասկանան կամ համաձայնեցնեն դատավորների հետ, վերջապես ես քիրը դուձելու համար։ Շնորհակալ եմ։